Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, այսօր սեպտեմբերի 2-ն է, 3 սեպտեմբերի 1-ն էր գիտելիքի օրը, եւ առաջին դասարանցիները արդեն իրենց առաջին այցելությունն էին կատարել դպրոցներ։ Բազմաթիվ բարեմաղթանքներ հնչեցին, ինչպես քաղաքացիների կողմից, հասարակության կողմից, այնպես էլ ազգային ժողովի նախագահի տարբեր պատգամավորների, նախարարի, ով իր ուղերձը հենց Եղիշե Չարենցի տուն թանգարանից էր հղում, եւ այլն։ Ասեմ, որ ինչ եմ սա կարևորում, ամեն տարի էլ կարծես թե եղել են հղումներ, բայց օր-օրի Հայաստանում իրականության հանդեպ մոտեցումը փոխվում է, այսինքն մարդիկ սկսում են, երիտասարդները սկսում են ինքնուրույն գիտակցել, որքան էլ որ իրենց ծնողները փորձեն խանգարել, երբեմն այս գիտակցումը գիտակցմանը հավատալու մեջ, բայց երիտասարդները սկսում են գիտակցել, որ իրենց նորմալ կյանքի միակ գրավականը գիտելիք ստանալն է, կրթվելն է, սովորելն է։ Ես միանում եմ բոլոր շնորհավորանքներին և խնդրում եմ մեր ուսուցիչներին մի փոքր ավելի հոգատար լինել, ոչ միայն մայրական ջերմ սիրո տեսանկյունից, այլ սկսել երեխաներին սովորեցնել նաև, թե ինչպես է կառավարվում դպրոցը, ինչպես է կառավարվում ուսման համակարգը, այսինքն ավելի այլ հարցեր էլ քննարկել ու թույլ տալ երեխաներին ինքն արտահայտվել, անկախ նրանից, թե իր արտահայտած միտքը որքանով համահունչ կլինի օրվա դասին, հարցին եւ այլն։ Թույլ տվեք նրանց ազատ մտածել ու արտահայտվել, սա բանով։ Հիմա ասեմ, որ կրթության ոլորտում բազմաթիվ բարեփոխումներ իրականացվել են, չնայած որ իհարկե որոշ դեպքերում փոքրիկ անարդարության զգացումներ տարբեր ուսուցիչներ ունեցան, ամեն դեպքում, երբ ծավալուն փոփոխություններ են գնում, չեն կարող ներեցեք այս բառի համար զոհեր չլինել փոխաբերական իմաստով։ Եվ այո, տասնամյակներով ոչինչ չարացի վրա կտրուկ շրջադարձներ անելուց պետք է որ նաև որոշակի ցավոտ հետևանքներ էլ լինեն, բայց այն գիտակցումը, որ դա իսկապես ապագա սերունդին օգտակար լինելու, սա փրկումադրությունը։ Շնորհակալություն բարեփոխումների համար, եւ ելի նոր բարեփոխումներ կան, ծրագրեր կան, որոնք իրականացվեն, եւ պետական դասիրակությունն էլ մշակութային մասով կարծես թե փոփոխման է ենթարկվում, մոտեցումները նույնպես փոփոխման են ենթարկում, սա շատ լավ է։ Ուրեմն ես մի այսպիսի բան ընթերցեմ, մենք շարունակում ենք քաղաքի մշակութային միջավայրը վերափոխելու մեզ շրջապատող իրականությունը արվեստով եւ մշակութային բարձրաժեք ծրագրերով հագեցնելու հանձնառությունը։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարմամբ ներկայացրեց 3 եւ առաջին օրը, եթե չեմ սխալվում, սիմֆոնիկ Երևան ծրագիրը։ Երկու օր շարունակ Երևանի սրտում Ազատության հրապարակում եկեղեցիներն ու երևանցիներն ու մայրաքաղաքի հյուրերը վայելեցին Տիգրան Մանսուրյանի եւ Հանս Ցիմմերի լավագույն ստեղծագործությունները։ Օրեր անց էլ Թումանյանի անվան այգում կրկին դասական երաժշտություն է հնչելու սիմֆոնիկ նվագախմբի Երևանյան առաջին միջազգային փառատոնի շրջանակներում, գրել է Ավինյանը։ Ինչով է սա շատ կարևոր, հավատացեք, գիտելիքի օրվան ընդառաջ նման բաները իզուր չեն արվում, սիրելի ծնողներ, սիրելի հասարակակիցներ, ընկերներ, ես մի այսպիսի բան ասեմ, մեր ճաշակը քար ու քանդ են արել մշակութային տեսանկյունից, ձեզ կարող է թվալ, որ դուք սիրում եք այս տիպի կամ այն տիպի երաժշտություն ու դա համարում եք բարձրակարգ, բայց հավատացեք, դրանից ցածրորակ երաժշտություն ու երգ չի լինում, և մենք պետք է սա ընդունենք։ Լավ, ոչինչ, որ մենք արդեն սովոր ենք այլ ելևէջների, սովոր ենք շատ պարզունակ բարերով գրված երգերի, այն ու ամենայնիվ եկեք ընդունենք, որ եթե անգամ չենք կարող փոխել մեր ճաշակը, որովհետև կարծրացած կարող է լինել, այն ու ամենայնիվ եկեք ընդունենք, որ դա վատ մշակույթ է, և գոնե մեր երեխաներին չփոխանցենք դա,
Մենք ոչինչ, ինչ որ կերպ, ինչպես ասում են, յոլա կգնանք, բայց մեր երեխաներին, որքան էլ կարող է ձեզ ձանձրալի թվալ սիմֆոնիկ, բանը չնայած չեմ կարծում այցելել եք ու դուրները չի եկել, որքան էլ որ կարող է ձեզ ձանձրալի թվալ, ձեր ճաշակով չլինել, ձեր սրտով չլինել, բայց երեխաներին մի զրկեք բարձրաճաշակ երաժշտություն վայելելու հնարավորությունից, եւ ոչինչ, հատկացրեք այդ 1-2-3 ժամը, եւ նման միջոցառումները, փառատոնները բաց մի թողեք, ձեր երեխաներին տարեք, թող տեսնեն, թող լսեն, թող իրենց մոտ գոնե ձևավորվի բարձրակարգ ճաշակ, լավ ճաշակ մշակութային առումով, որպեսզի հետագայում էլ ունենանք այդ նույն, որ ասում ենք հայկական, այսպես, այնպես, այնպես, ավանդը նաև այդպես է ձևավորվում, եթե չունենանք բարձր ճաշակ, մենք հայկականի վատագույնը կընտրենք, հայկական ասածը նույնպես բազմաժանր է, բազմաշերտ է, ուրեմն եկեք թույլ տանք երեխաներին զարգանան լավ արվեստի միջավայրում, սա անպայման, անկախ նրանից երեխան բժիշկ կդառնա, ոստիկան կդառնա, թե օդաչու, միևնույն է արվեստի միջավայրը նրան լավագույնն է դարձնում իր մասնագիտության մեջ։ Շնորհակալություն, եթե հետևեք խորհրդիս, որովհետև դա վաղը մեր իմ, ձեր, մյուսի երեխաների միջավայրն է, վաղվա մեծերի միջավայրն է, եկեք մի հատ մեր միջավայրը նայենք, հայ-հոյախառն լեքսիկոն, զզվելի փոխհարաբերություններ, ինչ-որ տարբեր լոդերներ, պարապներ, նարկամաններ, չգիտեմ, անգրագետ, տգետ, հազար տեսա, մեր որակը շատ վատն է, ցավով եմ սա ասում, ցավով, որովհետև գիտակցում եմ, թե որտեղից է գալիս, ուրեմն եկեք դա չփոխանցենք մեր երեխաներին, վաղվա այսօրվա սերունդը, որ վաղը պիտի ինքը լինի առաջին պլանում, թող լինեն ճաշակով, թող լինեն իրենց զբաղվածությունը համակարգող, սառը մտածելակերպով, առողջ ապրելակերպով եւ այլն։ Մենք կարող ենք դա անել, որքան էլ որ մեզ դարձրել են վատը, մենք կարող ենք լավը թողնել, լավը ժառանգել մեր երեխաներին։ Հիմա, հա, իմիջայլոս դպրոցներից ենք խոսում, կարևորագույն գործոններից մեկը շենքային պայմաններն են, հավատացեք երեխան, ով գնում է դպրոց ու ինչ-որ քանդրտած պատեր, մեջտեղից կոտրած դուռ, պիտի այդ դուռը բացի մտնի, վերևից բորբոսը թափվի, այդ գաջի, աթոռը ճոճվի, սա չի կարող մոտիվացնել երեխային կրթության մեջ։ Գուցե առաջնային չէ, բայց առաջնայիններից մեկն են գունեղ իրականությունը, երեխաների վառ երևակայությունը շատ գույների հետ է ասոցացվում, այսինքն հնարավորինս շատ գույներ պիտի լինեն դպրոցում, պետք է լինի մաքուր, նորոգված, հիմնանորոգված, վերանորոգված, ինչի մեծ պարտականությունը ստանձնել է իշխանությունը, եւ գիտեք, իր պետական ծրագրով 300 դպրոց էր նախատեսել, 500 մանկապարտեզ նույնպես, բայց արդեն կարծես այդ թիվը, որոշած թիվը, որը ահռելի թիվը, հա, ասենք, պատկերացրեք, տարեկան մոտ 60 դպրոցի մասին է խոսքը, տարեկան 60 դպրոց, բայց կարծես անգամ այս թիվը էլի աճում է եւ միտում կա, որ ավելի կաճի, ուստի եկեք նաեւ հարկերը մուծելու տեսանկյունից լինենք իրավահպատակ եւ պարտաճանաչ, ուրեմն այս դպրոցները, այո, հարկատուների փոխանցած գումարներից է հենց գոյանում եւ փառք Աստծո ստացվում է քարը քարին դնել եւ բարեխղճորեն էլ դարվում է, որոշ թերություններ կգրանցվեն, որոշ սխալներ կգրանցվեն, որովհետեւ մենք փոփոխությունների փուլում ենք, այն ինչպես որ նոր խոսում էի երաժշտական ճաշակից, արվեստի ճաշակից, մշակութային ճաշակից, այդ նույն վիճակում էլ մենք կենցաղային ամենատարբեր հարցերի մեջ ենք այդպես վարվում, եւ երեխաները, մենք էլ մեր ժամանակ, հիշում եք այդ անկախության տարիները, որ ասոցացվում էին մթից սրտի, այդ ցավոք սրտի, այդ պարկետները հանել, վառել, փեջերով եւ այլն, էլով էր սովորողը,
հասկանում եք, այ ու էստեղից գնաց, դրանից հետո արդեն որակը ընկավ, շատ դպրոցներ վերա եւ ուսուցիչներ ցավոք սրտի քաղաքականացվեցին, վերացվեցին ընտրակեղծարարների, վերացվեցին գործիքի, ով իր դասարանի ծնողներին կարող է ասել, օրինակ, այսինչին ընտրեք, այսինքն հեղինակային ինչ որ կերպարներ դարձան եւ իրենց մասնագիտությունը, մասնագիտական պարտականությունները մեծ չափով ուրացան եւ սկսեցին իրենց այդ կոչումը արդեն վաճառել որպես ուղակի գործի գնալու բանի հետ, փող աշխատելու։ Ցավոք էս դասիրակցությունը մինչև դուրս գա երկարատևելու, որովհետև առհասարակ կրթության վերաբերող ծրագրերը չեն կարող կարճաժամկետ եւ միջնաժամկետ լինեն, դրանք որպես կանոն երկարաժամկետ են, որովհետեւ մինչև արդյունքը դու տեսնում ես ու որոշ մեխանիզմներով ավելի ես ամրացնում, բացերը փակում, այդտեղ տարիներ են անցնում։ Այնուամենայնիվ գոնե դպրոցային պայմանները կարծես սկսում են երեխաներին գրավել։ Ուրեմն մի տեսանյութ էր տարածվում երեք, ինչպես հասկացա, երեխան Կիրանց գյուղից էր, Կիրանցի էր։ Ես կխնդրեմ, եթե տեսանյութը կա, տեղադրենք երեխայի հրճվանքը նոր դպրոցի հետ կապված եւ քննարկենք մի բա։ Այն ինչքան դպրոցի համար ամեն ինչ եկա։ Հա, որ դասարան ես դու։ Չորրորդ եմ փոխվում։ Նոր դպրոց ես գնալու։ Հա։ Լավ, որ նոր դպրոց ես։ Հա, շատ։ Իսկ այն, որ մի քիչ ընկոմ ադրբեջանցիներն են, դրա վերաբերյալ ինչ կասես, քեզ կաշկանդում է այդ փաստը։ Շատ, բայց ես մտածում եմ, որ իրենց վախենալ պետք չի։ Ոնց ինչքան ուզում ես մանարի, իրանցից վախենալ ոչ պետք է, ոչ պետք չի։ Բանը միշտ կարանք հանգիստ դպրոց գնանք, իրանք չեն, բան պատոհան շատ էլ բարձրաբար, մենք իրանց չկարենանք նայենք։ Շատ լավ դպրոց է, ես մեջ է սաղ տսել եմ, հա, շատ։ Նախկինից լավն է։ Հա, բայց նախկինը վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ, ահա ինչպես է հրճվում երեխան նոր դպրոցով, եւ դժվար կլինի գերա գնահատել, էլի ասենք, օրինակ տեսեք, այդ հրճվանքը ազդելու է այդ երեխայի կրթության որակի վրա, թե ոչ։ Նա ցանկանալով է գնալու դպրոց, թե ոչ, իհարկե։ Մնում է դպրոցի ներսը ճիշտ կառավարվի, կառավարման պրոցեսը նույնպես գրավիչ լինի երեխայի համար։ Այստեղ պետքա, իմ կարծիքով, շատ հոգեբաններ նույնպես կարող են օգտակար լինել իրենց խորհուրդներով։ Իմիջայլոց միակ բանը, որ ինձ դուրս չի գալիս, ոչ միայն այս դեպքում, ամենայն հարգանքով չեմ ճանաչում լրագրողին, առհասարակ այս տեսակ մոտեցումը շատ է, էլի։ Ասենք, երեխային հարցնել, իսկ չես վախենում, գիտեք, երբ որ մեկին հարցում ես, չես վախենում, այն էլ երեխային, որ չես վախենում, որ ադրբեջանցիներ չի, դուք դրանով արդեն վախ եք սերմանում երեխայի մեջ, ախր ոնց կարելի է այդ նրբությունը չզգալ, չնկատել, ախր մի քիչ հարցերը տալուց, եկեք, դուք էլ հո ինձ նման անուսում մարդ չեք, կրթված, ինստիտուտ ավարտած, մասնագետ, այդ բաները ինչի եք մտցնում, էլի, ինչի համար։ Երեխային, երբ որ ասում ես, դու չես վախենում, որ ադրբեջանցի, ճիշտ է, երեխան շատ լավ պատասխանեց, բայց մի այլ պարագայում մեկ այլ երեխայի մեջ ինչ որ հետք կմնա, որ իսկ կարող է իսկապես վախենալու են նրանք։ Ասենք, ոնց է կարծում, ադրբեջանցին վախենալու է, որ պիտի վախենա մեկը։ Ինչ եք դա ներարկում, այսպես, չգիտեմ, կամա թե ակամա է դա ստացվել, բայց կխնդրեմ նման իրավիճակներում մի փոքր զգուշ լինել։ Ուրեմն, սիրելի հեռուստադիտողներ, կրթության եւ գիտելիքի թեմային անդրադարձել է նաեւ այս անգամ խոսելը Գարեգին Բն,
խոսելը նա ինքը չի խոսել, այսինքն մայրաթորից տենց հայտարարությունը հրապարակվել է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական օրհնությամբ մեր շնորհավորանքներն են քղում կրթության գործի նվիրյալներին, բոլոր մանկավարժներին, ուսանողներին եւ աշակերտներին գիտելիքի, գրի եւ դպրության օրվա առիթով։ Այս մասին ասվում է գիտելիքի օրվա առիթով ամենայն հայոց կաթողիկոսի շնորհավորական ուղերձում։ Նվիրական այս օրը վերստին բացվում են կրթական հաստատությունների դռները իրենց հարկերից ներս ընդունելու ուսումնասեր մեր զավակներին։ Կրթօջախներում ամբարած գիտելիքներն ու իմացությունը գրավականն են մեր զավակների ինքնության կերտման եւ մեր երկրի առաջընթացի ու զարգացման, իսկ կրթության հետ փոխանցվող հոգեվոր բարոյական մնայուն արժեքները հայրենանվիրումի, ազգասիրության եւ մեր սրբությունների հանդեպ հավատարմությամբ։ Արդարև, ինչպես վկայում է Սուրբ Գրային խոսքը, երբ իմաստությունը մտնի սրտիդ մեջ եւ գիտությունը ախորժելի լինի հոգուդ, այն ժամանակ բարի խոհերը պիտի զգուշացնեն քեզ եւ արդար մտքերը քեզ պիտի պահպանեն։ Սիրելի մանկավարժներ, թող Տերը առատորեն արդյունավորի ձեր նվիրյալ ջանքերը հայրենիաց ավանդներով ու հոգեվոր ազգային արժեքներով կրթելու հոգեվոր ազգային եւ պետական, այդ պետական բառը, պետություն բառը սովորեք, սովորեք, մի հատ մի տեղ գրեք, ոնց են անում օրինակ այլ երկրներում, այսպես մի հատ այն դեղին թղթերի վրա գրում են, փակցնում են սառնարանին, գնում գալիս կարդում են, պետություն բառը սովորեք, սկսեք սովորել, որովհետեւ այլևս չի լինելու միայն հոգևոր եւ ազգային արժեք, լինելու է պետական նաև, պետություն, եւ հոգեվորն ու ազգայինը եւ ցանկացած մի այլ բան պիտի տեղավորվեն պետության ներսում, ոչ թե պետությունը հարմարեցնեն իրենց, հասկացանք, սովորեք, պետություն, բարդ-բարջի, պ-ե, տ, ու, թ, ե, ու, ն, հետո բացեք մի բան, փորձեք ընթերցել, հասկանալ այդ բառի բացատրությունը։ Սիրելի մանկավարժներ, թող Տեր առատորեն արդյունավորի ձեր նվիրյալ ջանքերը հայրենիաց ավանդներով եւ հոգեւոր ազգային արժեքներով կրթելու եւ դասերակելու ուսումնատենց ու շնորհաշատ մեր զավակներին, հանուն հայրենիքի զորացման եւ մեր ժողովրդի առաջընթաց կյանքի։ Սիրելի աշակերտներ եւ ուսանողներ, մեր աղոթքն է, որ բարձյալն Աստված քաջություն միտք պարգևի ձեզ եւ ուսումնական նոր տարում առավել փութաջանորեն լծվեք նորանոր գիտելիքներ ամբարելուն։ Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, սերը եւ ողորմությունը լինեն ձեզ բոլորիդ հետ։ Ամեն, նշվում է վեհապարի ուղերձում։ Վեհապարը շնորհավորում է գիտելիքի օրվա կապակցությամբ գործով, դե վաղուց ինչ որ բան չի շնորհավորել, չի խոսել, ու այս վերջերս տեսնում է երևի իր հանդեպ կուտակված մարդկանց մոտեցումը բացասական, եւ փորձում է ինչ որ արդեն երևալ գիտելիքի օրվա կապակցությամբ, ասեմ, որ կաթողիկոսը լավ կլիներ իր կրթության մասին խոսեր, մարդ ով շատ վատ է սովորել դպրոցում, եթե չեմ սխալվում, ութն էլ մի կերպ ավարտել, հետո չեմ արանա սովորել, հետո իրեն նշանակել են կաթողիկոս, երևի որոշ գործառույթներ լավ իրականացնելու համար, սա մեկ, եւ երկրորդ, կաթողիկոս Գարեգին Բ, այդքան չէ կաթողիկոս, դու հեռանալու ես այսպես թե այնպես, ինչքան ուզում ես խոսիր, որովհետեւ դու քո խոսելու պահերը արդեն վիժեցրել ես, դու ամեն ինչ ես վիժեցրել, դու պիտի հեռանաս, որովհետև երբ որ Հայաստանում դպրոցներ չէին կառուցվում, դու ուղերձներ չէիր հղում, երբ որ Հայաստանում դպրոցներ էին սեփականաշնորվում եւ վերածվում պահեստների ու խանութների կամ տների, դու լռում էիր, այդ ժամանակ չունեինք շնորհաշատ աշակերտներ, կրթաշունչ, չգիտեմ ինչ բարերը սոկտը, չունենք երևի այդպիսի բաներ, եւ ոչ մի անգամ չցանկացար որևէ գործունեություն ծավալել, որևիցե խոսք, որևիցե դպրոց այցելել,
քանդած դպրոց։ Եկեղեցիները սկան կառուցելու փոխարեն կրթօջախները փորձեիք օգնել կառուցել։ Ձեր նվիրատուներին ասեիք, թող 3 դպրոց կառուցեն։ Հիմնանորոգեն, վերանորոգեն։ Մի պայմանով, որ մեջից էլ դուք ատկատներ չեք ունենա։ Կարճ դադար մեր եթերում։ Ինչ վերադառնանք եւ մի փոքր թեմայից շեղվենք։ Այսինքն ոչ թե շեղվենք, այլ կարելի է ինչու ոչ ասել վերադառնանք բուն թեմային։ Սեպտեմբերի 2։ Այսօր երկար տարիներ Արցախում այս օրը նշել են Արցախի անկախության օրը։ Մի պարագայում, երբ մի կողմից հանրությանը ներկայացրել են, որ Արցախն անկախ է եւ ազատ, մյուս պարագայում բանակցություններով վաղուց նրան շղթայած եւ հանձնած են եղել Ադրբեջանին։ Նշել ենք սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրը։ Խնդրեմ ինձ ասեք, անկախ միավորի վրա, եթե հարցակվում է մեկ այլ միավոր, ինչպիսին է լինում աշխարհի արձագանքը։ Կամ եթե այդ միավորը այնքան էլ անկախ չէ, բայց ցանկանում է անկախ լինել եւ ունի հիմնավոր փաստարկներ ու պատճառներ դրա համար եւ կարողանում է աշխարհի հետ աշխատել ու ներկայացնել դա, իսկ մյուս միավորը փորձում է ճնշել այդ գործընթացը, ինչպիսին է լինում աշխարհի արձագանքը։ Տեսեք, Գազայի հատվածում բանում տեսնում եք էլի Իսրայելի ու բանի Պաղեստինի թեման։ Պաղեստինը այդպես ճանաչված պետություն էլ չի, բայց նրանց ձգտումը պետություն լինելու այնքան մեծ է, որ անգամ Միացյալ Նահանգների աշխատակազմից կլինի կամ ընդհանուր բանից կլինի, մի մասը կողմեն Իսրայելին, մյուս մասը կողմեն այնուամենայնիվ, որ պետք է Իսրայելը հարգի Գազայի ու Պաղեստինի Պաղեստին պետությունը, ճանաչի եւ հարգի, որովհետեւ սրանք ձգտում են դրան, աշխատում են, իրենց ղեկավարները իրենց չեն խափում, ասում դուք անկախ եք։ Չնայած այնտեղ պատկերը այլ է, ժողովուրդների զանազանությունը եւ պատմական ամենատարբեր դրվագները, բայց այնուամենայնիվ կա մի արցախցի, ով ինձ կարող է ասել Արցախի անկախությունը աշխարհում քանի պետություն են ճանաչել։ Որպեսի հասկանալի լինի, ասեմ, օրինակ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել են աշխարհի գրեթե բոլոր պետությունները, եթե չեմ սխալվում, 2-3 պետությունից բացի, որովհետև այդպես է ընդունված, որ պիտի ճանաչին աշխարհը։ Արցախի, Լեռնային Արցախի Հանրապետության անկախությունը աշխարհում քանի երկիր է, քանի պետություն է ճանաչել։ 0 Բայց ամեն տարի սեպտեմբերի 2-ին, չգիտեմ ինչու հենց 2-ին, այնուամենայնիվ սեպտեմբերի 2-ին ժողովրդի ուղեղը լվանալու համար պետք է միջոցառում արվեր։ Խափել են ձեզ, ձեր զգացմունքները օգտագործելով։ Միջայլոց Շահրամանյանը այսօր փոքրիկ ճեպազրույց է ունեցել Արցախի ժողովրդի անունից, առնվազն վերջին տասնամյակներում բանակցել են Հայաստանի իշխանությունները։ Մենք համարում ենք, որ Արցախի հարցը միջազգային օրակարգ բերելը ևս Հայաստանի իշխանությունների խնդիրն է։ Այսօր լրագրողների ճեպազրույցում ասաց Սամվել Շահրամանյանը. «Մենք պատրաստ ենք այս հարցում բանակցել բոլոր շահագրգիռ կառույցների հետ, իսկ թե ինչպես կարելի է հարցը բերել միջազգային օրակարգ, ես տեսնում եմ մեկ տարբերակով. Հայաստանի միջոցով, Հայաստանի իշխանությունները ամեն ինչ պիտի անեն արցախցիների իրավունքները պաշտպանելու և այն միջազգային օրակարգ բերելու համար»։
ասաց նա։ Ուրեմն Շահրամանյանին փոքրիկ հուշում։ Այո, Արցախի ժողովրդի անունից վերջին տասնամյակներում բանակցել են Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի արցախցի կամ ես չեմ ցանկանա, որպեսի հասարակ ժողովուրդը, ժողովրդի անունը վարկաբեկվի նրանց հետ մի հարցության մեջ դրվելուց, դրա համար բերեք տարանջատենք Կարաբաղցի կլանի ներկայացուցիչները։ Բանակցել են, հիմա տեսեք, բանակցել են արցախցիների տունը հանձնելու մասին, արցախցիների ծննդավայրը հանձնելու մասին, Կարաբաղսկի կլանը, ով զավթել էր Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, և այդ բանակցություններից, այդ մի քանի տասնամյակի, պարոն Շահրամանյան, գուցե մեկ երկու առաջընթաց ձեռք բերում նշեք, տասնամյակներով բանակցել են արցախցի ժողովուրդ Հայաստանի իշխանություններն են միշտ բանակցել, նախ խոսենք այնտեղից, սկսենք այնտեղից, թե արցախցիների իրավունք, միայն արցախցիների չէ, առհասարակ, օրինակ, իմ իրավունքը, առաջինը ես պիտի պաշտպանեմ, այ ինչպես պաշտպանեմ իմ իրավունքները, միջոցները կարող են լինել տարբեր, ես ինչի միջոցով, այն ինչի միջոցով, ես ինչ գործողության կամ գործարքի միջոցով, բայց ես պիտի իմ իրավունքները պաշտպանեմ, և եթե իմ իրավունքները ես չեմ ցանկանում պաշտպանել, իմ լավագույն ընկերն անգամ, եթե ինչ-որ մի միջավայրում, թեկուզ բարեդրացիական միջավայրում, փորձի իմ իրավունքը պաշտպանել, նրան հարց կտան, գցեմ, դու ով ես, եթե գնելը չի խոսում, դու ով ես, իսկ գնելի չխոսելը ի վնաս իր իրավունքի և իր իրավունքների է աշխատելու։ Հիմա ձեզ հարց, պարոն կագեբեշնիկ, պարոն հողատու կապիտուլյանտ և լախցի, հարց ձեզ, արցախցիների իրավունքը ինչու երբեք ոչ մի արցախցի ղեկավար չի պաշտպանել, չի փորձել ներկայացնել միջազգային հանրությանը, ճիշտ հակառակ լռելա, երբ որպես կողմ բանակցություններում նրան Կարաբաղսկի կլանի ներկայացուցիչը հեռացնում էր բանակցությունների սեղանից։ Սրա մասին 25 տարի անընդ մեջ ինչի չեք տեղ ասել ժողովրդին, սրա բացասական կողմերը ինչի չեք պարզաբանել, ինչի չեք ներկայացրել, որովհետև ձեռ ատվել, որովհետև մի կտավի մասնիկ եք, հա՞։ Այո, արցախցիների իրավունքները պետք է բարձրաձայնվեն միջազգային ամենատարբեր հարթակներում։ Այո, Հայաստանի Հանրապետությունը պետք է օգտակար լինի, բայց որոշումները ձեր իրավունքների մասին, ձեր իրավունքները ինչպիսին եք պատկերացնում և այլն, և հազար դետալներ կան, որ դուք պիտի անեք կամ անեիք, հիմա իմ կարծիքով շատ ուշա, շատ ուշ, և սա հերթական պատմական սխալն էր, որի համար սերունդները ձեզ չեն ներելու, երբեք չեն ներելու, որովհետև անվերադարձ հանձնեցիք Արցախը Ադրբեջանին, ոչ միայն Եվլախում, 95-6 թվականներից սկսված, Լիսաբոնից սկսված, և սկսեցիք Արցախը դարձնել սակարկման ենթակա։ Եվ Տարոն Չախոյանի գրառումը ընթերցեմ, Ղարաբաղում հեղաշրջում արեցին, Ադրբեջանի հետ բանակցելով Ղարաբաղը հայաթափեցին, Լեռնային Ղարաբաղի լուծարումը ստորագրեցին, հիմա ասում են տղեք կատակ էին կանում,
Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը իրավական ուժ չունի։ Ու մսուր մանկապարտեզի տրամաբանությամբ էլ խոսում են անկախ Լեռնային Ղարաբաղի անկախությունից ու Ադրբեջանի հետ նորից բանակցելուց։ 30 տարվա պայքարը, թափված արյունը, ներդրված բոլոր ռեսուրսները մի քանի օրում ջուրը լցրեցին, եղածներ սկուտեղի վրա Ադրբեջանին մատուցեցին, հիմա ասում են պատրաստ ենք Ադրբեջանի հետ բանակցելու։ Եվ լախում բանակցեիք, բանակցեցիք, արդյունքը Լեռնային Ղարաբաղի լուծարումն ու հայաթափված Ղարաբաղն է։ Դուք պատրաստ եք Հայաստանի Հանրապետության անկախությունը զոհաբերել այն նույն տերերի հանձնարարությամբ, որոնց կարգադրությամբ Ղարաբաղը մատաղ արեցիք։ Եվ գիտեք, օրինակ, նախ ինձ համար հետաքրքիր է Շահրամանյանը ով է, որ խոսում արցախցիների անունից, և լրագրողներն էլ այդ կարևոր մեսիջները փորձում են տեղացնել։ Սամվես Շահրամանյանը ով է, որ խոսում արցախցիների անունից, արցախցիների կողմից նա չի ընտրվել։ Չի ընտրվել։ Ինքը պեշկայա, եթե Արցախում քաղաքական իմաստով, Արցախում կա քաղաքական գործիչ, ով ամենապեշկեն է, այդ Սամվես Շահրամանյանն է։ Զինվոր, շախմատի բանում են, զինվոր, զինվոր, բայց այլ ֆրոնտից եկած, էլի, այլ ուղություններից եկած։ Երևի Սամվել Շահրամանյանը, չգիտեմ, տեղյակ չէր, որ շրջափակման ժամանակ, օրինակ, հարցեր էին հնչում, ախր, բանում, վարչապետի մամուլի ասուլիսի ժամանակ, ինչ ասում, ասում է, բանը, նախագահների վերադարձի հետ կապված, գիտեք, ինձ քիչ է հուզում։ Եվ որ ասում են, թե հայ մարդ են ամեն դեպքում և այն, գիտեք, ինձ մի համոզեք, իհարկե ուրախ չեմ, որ ենտեղ են, բայց ինչ-որ չեմ էլ վերաբերվում առհասարակ, ինձ վերաբերումը ենտեղ մեր զինվորներից, ովքեր կան գերի, նրանց ճակատագրերը, մարդիկ, ովքեր դատվում են ենտեղ, նրանց ճակատագրերը, դրանցը չի հետաքրքրում ինձ, այ ճիշտ էնպես, ինչպես իրենց չէր հետաքրքրում ժողովրդի ճակատագիրը, երբ որ Արայիկ Հարությունյանը հարսանիք էր անում իր դստեր, Արցախը բլոկադայի մեջ, բայց ուղաթիռով երաժիշները գնացին նվագեցին հետեկան։ Սրանք վատ բաներ են, չխոսեմ ինչ շքեղ հարսանիք էր, են դեպքում, երբ արցախցիներից շատերը, երբ Հայաստանը, Շահրամանյանին հուշեմ էլի, երբ Հայաստանը աշխարին ներկայացնում էր, որ արցախցի ժողովուրդը սովիա մատնված, ընդեղ հավակվում էին փաստեր, որ իսկ եթե ժողովուրդը սովի է մատնված, նախագահը ես ինչ խրախճանքների մեջ է, այս սևի կրաները որտեղից։ Եվ սա հայկական կողմի բերանը լեզուն փակում էր, իսկ Սամվել Շահրամանյանը այդ ժամանակ երևի պադվալներում, նկուղներում հանդիպումներ էր ունենում, իհարկե ոչ իր կամքով ու ցանկությամբ, չէր կարող, չէր ենթարկվել հրահանգներին, թե ինչպես են հեղաշրջում իրականացնելու Արցախը հանձնելուց հետո, առաջ։ Արցախի անկախության օրն էր, սեպտեմբերի 2-ը։ Եվ այո, այս սեպտեմբերի 2-ը, որ Արցախի անկախության օրն էր, հավերժ մնալու է պատմության մեջ, ու ամեն անգամ սեպտեմբերի 2-ին երեխաները, երիտասարդները պիտի իմանան, թե ովքեր մսխեցին հայկական հնարավոր պետության անկախ լինելու հնարավորությունն ու իրավունքը։ Ոչ մի հատիկ թուղթ չունեք, 25 տարի մգնում է իր Արցախ, Քարվաճառի կողմից գնում ենք, բանա, մեծ էդ
ցուցանակներ վրան գրված. Ազատ Արցախը ողջունում է ձեզ։ Ճիշտ ասած, այդ ժամանակները ես արդեն համաձայն չէի, որովհետև սա միջև պատերազմ եմ ասում, միջև COVID-ը, որովհետև ես համարում էի, որ Արցախը ազատ չէ, Լեռնային Ղարաբաղը որոշակյորեն Լեռնային մասը Արցախի, Արցախը երկու աշխարհամասից է բաղկացած, Լեռնային եւ Դաշտային, ընդհանուր Արցախն է։ Ցուցանակին գրված չի Լեռնային, ազատ Լեռնային Արցախը կամ Լեռնային Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղ, մինչև վերջ մնաց լեղը, բայց ոչինչ չէ, դա թող դենս անցնենք, Լեռնային բանը, Ղարաբաղը կամ բանը ողջունում է ձեզ, այդպես պիտի գրվածներ, այ լեզվամ ուղեղի լվացումներ են իրականացրել, այդպես են գրել, որ պահանջարկ չունենանք, ենթագիտակցորեն պահանջներ չունենանք ամբողջացնելու Արցախը, եւ մեզ հարցեր չտանք, իսկ այդ ուղությամբ ինչ աշխատանքներ են տարվում, սրանք հավելյալ հարցեր են լինելու, որը բացահայտելու էր դրանց դավաճան էությունը, եւ գիտեք, վարչապետի Մամուլի ասուլիսի ժամանակ շատ հետաքրքիր միտք հնչեց այս ուղությամբ, չնայած որ խոսքը վերաբերվում էր ադրբեջանական կողմին այս խաղաղության պայմանագրի հետ կապված ու սահմանադրությանը, ու ասում են մեր սահմանադրության մեջ մեզ մեղադրում Ալիևը, որ մեր սահմանադրության մեջ կան տարածքային պահանջների մասին ինչ-որ բաներ, եւ պարոն Փաշինյանը ասաց, որ գիտեք, օրինակ բերեց, որ ադրբեջանի սահմանադրության մեջ նույնպես կան նման բաներ, բայց ինչպես են վարվում ադրբեջանցիները, արագ իրենք են մեղադրում, որ դրանով քողարկեն իրենց իսկ այդ թերությունները, որ անդրադարձ չլինի իրենց կողմ, այս նույն գործելավոճը, ծանոթ գործելավոճը, այս նույն գործելավոճը որդեգրել էր մեր անդիմությունը չակերտավոր, որովհետև նույն դպրոցի սաներ են, քաղաքական դպրոցը նույնն է, ԿԳԲ-ն, իրենք կարող, իրենց մեջ թուրքերը լիքնեն, իրենք բոլորին թուրք էին անվանում, իրենք դավաճանել էին եւ պիտի դեռ դավաճանեին, բոլորին դավաճան էին անվանում, իրենք կապիտուլյացիա են ենթարկել Արցախը, բոլորին կապիտուլյանտ էին համարում, այսպես փորձում են իրենց վրայից հեռացնել այդ խոսույթը, սա մտնում է, գիտեք, ինչքան էլ որ դու վստահ լինես դրան, մեկը 100 անգամ որ լսում ես, կարա ազդի քեզ վրա, իսկ մարդիկ, ովքեր որ տեղյակ չեն, ավելի հեշտ է ազդում, եւ իրենց գործառույթը հենց այստեղ էր, որպեսզի ամեն գնով փղծելով ամեն ինչ զավթեն Հայաստանի Հանրապետությունը, եկեք մի պահ պատկերացնենք, եթե նոյեմբերի 9-ին այն ու ամենայնիվ հեղաշրջումը հաջող էր, ինչ էր տեղի ունենալու, եկեք մի հատ գործողությունների հերթականությունը նայեք, իրենք աղմկում էին Միջանցկից դեռ այն ժամանակ, երբ Ալիևը չէր էլ խոսում, այնքան աղմկեցին, Ալիևը սկսեց խոսել, եվ սրանք սկսեցին ռեալիզացնել, դա անգամ Ամերիկայից եկած հյուրի առաջ այդ հարցը այդ ձևակերպմամբ էին տալիս, դրանով կարծես հասկացնելով, որ իրենք այնքան էլ կարծես թե դեմ չեն, չնայած որ իբր դեմ են խոսում, խոսում են Սյունյաց ողջույններից, հեսա հանձնում ա Սյունիքը, բա եւ այս խոսողները պետության, անկախ պետության կողմնակից չեն, իրենց բերանով են ասել, եւ շրջաբերականն էլ հայտնի այդ ամեն ինչին վկա, դա քրքիր է դառնում, այսինքն մենք պետություն չենք ունենալու, իսկ երբ 2020 թվականին այս ամեն ինչը գիտակցելով, ճիշտ է ժամանակ պիտի անցներ, փաստերը ավելի խոսուն լինեին, բայց արդեն տեսանելի էր, եւ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո, երբ գնելը Սարգսյան ասում էր ի պատասխան նրանց, ովքեր ասում են ձեր որդիները իզուր զոհվեցին, բան այս կողմենքում, ասում էր ժողովուրդ, անկախ ամեն ինչից միշտ իմացեք, մեր որդիները
պաշտպանել են Արցախում 44 օրյա պատերազմին, պաշտպանել են Հայաստանի Հանրապետությունը։ Այդպես է ստացվում, ոնց նայում ես, այդպես է ստացվում։ Հիմնից ինչ ես խոսում, տեսնում եք, որ հիմա այդպես է ստացվում, և փառք մեր հերոսներին, և շատ դպրոցներ էլ, վերադառնալով հա առաջին թեմային, այսօր ունեն դասարաններ, կրում են այդ իրենց դպրոցից հերոսների, իրենց դպրոցում սովորած հերոսների անունները, կան հուշակոթողներ, և երիտասարդները պիտի գիտակցեն, որ իրենք ունեն պարտականություններ, և այդ պարտականությունները պետության ամրապնդման, ինքնիշխանության, անկախության մասին են, որը հնարավոր է միայն գիտակից քաղաքացի, խելացի հասարակություն, գրագետ մարդ ունենալու պարագայում։ Եթերում Ազատ Չփումներ, կհանդիպենք։